Բարի երկու հարգելի հեռուստադիտող, եթերում ռևոլյուցիան է։ Ազգային ժողովում շարունակվում են 2017 թվականի պետական բյուջեի նախագծի քննարկումները, շարունակվում են դատարկ դահլիճներում падգամավորների նվազագույն հետաքրության պայմաններում։ Բյուջեի նկատմամբ անտարբեր են ոչ միայն падգամավորները, այլև դրա հեղինակ կառավարությունը, որի ներկայացնեի մեծ մասը այդ քննարկումներից բացակայում է։ Չեն մասնակցում քննարկումներին թերևս այն պատճառով, որ ինչպես ազգային ժողովում, այնպես էլ կառավարությունում գիտեն, անկախ քննարկումներից բյուջեն ընդունվելու է այն տեսքով, ինչպեսին ընդունվել է կառավարությունում և ավելի բարձր քաղաքական մակարդակում։ Ինչ է տալու քաղաքացուն և ինչ է նրանից տանելու 2017 թվականի պետական բյուջեն և ինչպես է այն նպաստելու երկրի տնտեսական զարգացմանը։ Այսօր մեր տաղավարում կզրուցենք Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարար Վարդան Արամյանի հետ։ Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարար Վարդան Արամյան ծնվել է 1975 թվականի դեկտեմբերի 4-ին Երևանում։ 1997 թվականին ավարտել է Երևանի պետական տնտեսագիտական համալսարանը։ 2004 թվականին ավարտել է Թավծ համալսարանի Fletcher դպրոցը։ Մասնագիտությունը տնտեսագետ։ 1999-ից 2002 թվականներին Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի դրամավարկային քաղաքականության վարչության բյուջեի հետ փոխհարաբերությունների բաժնի մասնագետ, 2002-ից 3 թվականներին Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի դրամավարկային քաղաքականության վարչության իրական հատվածի վերլուծությունների և մոդելավորման բաժնի ավագ մասնագետ, 2003-ից 8 թվականներին Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի դրամավարկային քաղաքականության վարչության արտաքին տնտեսական հարաբերությունների բաժնի պետ, 2008-ից 13 թվականներին Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարարի տեղակալ, 2013-ից 16 թվականներին